Տանկ, անգլիական այս անվանումը թարգմանաբար նշանակում է reservoir, բակ։ Այսպես անվանակոչեցին առաջին հրասայլերին անգլիական հակահետախուզության անդամները, որպեսզի հակառակորդը գլխի չընկնի բրիտանական տանկերի առաջնագիծ տեղափոխման մասին։ Առաջին համաշխարհային մանևրող եւ լայնածավալ ճակատամարտերը շատ վաղ վերածվեցին դիրքային պատերազմի, որտեղ յուրաքանչյուր առաջխաղացում անձնակազմի հսկայական կորուստների հետ էր կապված։ Այս պայմաններում ստեղծվեց միջոց, որն անտեսելով հակառակորդի կրակի խտությունը եւ հրետանու աշխատանքը, ճեղքում էր թշնամու պաշտպանությունը եւ ճանապարհ բացում հետևակի համար։ Առաջին աշխարհամարտի հսկայական եւ ոչ պրակտիկ զրահամեքենաներին շուտով փոխարինեցին ավելի թարմացված եւ նոր լուծումներով հարուստ տանկերը։ Երկրորդ համաշխարհայինը շատ հաճախ վերածվում էր տանկային ճակատամարտերի թատերաբեմի, որտեղ բազում զրահամեքենաների անձնակազմը անհավասար մարտում կերտեցին իրենց հերոսական պայքարի պատմությունը։ (1992) Ազատագրված Շուշի։ Պատմական այս լուսանկարում պատկերված դրա տեխնիկը մեկն էր այն մի քանի հակառակորդից վերցվածին տեխնիկաներից, որոնք առկա էին հայկական նորաստեղծ բանակի շարքերում։ Իրավիճակը այլ էր կոնֆլիկտի սկզբնական հատվածում։ Ադրբեջանի տանկային ստորաբաժանումների դեմ պայքարում էին ազատամարտիկների հետևակային ուժերը, զինված ինքնաշեն հակատանկային միջոցներով։ Կիրառելով մարտավարական բազում հնարքներ, մեր ազատամարտիկները չէին ոչնչացնում շնամու տանկերը, այլ միայն թեթև վնասում, ապա ստիպում հակառակորդին փախչել, թիկունքում թողնելով սեփական զրահ տեխնիկան և սպառազինությունը։ Արդեն ժամեր անց վնասված ադրբեջանական տանկը կրկին մարտադաշտում էր, սակայն արդեն սպիտակ խաչը իր վրա։ Մոնտենը այս թեմայով սրամտում էր. «ԼՉՊ-ը շատ լավ նախագահ է, ժամանակին տանկեր կնծայի, երբ որ մենք դրանց կարիքը շատ ունենք»։ Մեկ տանկ խփեցինք, 4 հատ տնտոն վերցրինք, 2 հատ 100 մմ-անոց և 2 հատ 76 մմ-անոց։ Հրամեքենան բերված է մարտական պատրաստության աստիճանի։ Անձնակազմը տեղում է պատրաստ հրամանի դեպքում շարժվել ելման կետ և կատարել առաջադրված խնդիրը։ Այս հրամեքենան միակը չէ, այլ մեկն է բազում այն տանկերից, որոնք կազմում են հայկական բանակի երկաթե բռունցքը, որն անհրաժեշտության դեպքում շեշտակի արվածով պատրաստ է ոչ միայն պաշտպանել մեր հենակետերի բնակիցը, այլև պատժել, ճեղքելով հակառակորդի թանկարժեք պաշտպանությունը։ Քանի դեռ կան խրամատներ, քանի դեռ կան պաշտպանական բնակիցներ, ապա դրանց ճեղքման համար պետք են տանկեր և տանկանման, այսպես հրահամիջոցներ։ Եվ պետք է ասել, որ մեր զբանակը կիրառել է աննախադեպ հետաքրքիր մարտավարական լուծումներ, այսպես կոչված խառը զրահախմբերի մարտավարությունը, որը աշխարհում այսպես բավականին նորարարական լուծում է։ Մեր զորքերի բարձր մարտունակությունը ապահովված հենց դրանով, որ մենք ավելի շատ կենտրոնացած ենք որակական հատկանիշների վրա, այդ թվում նաև տանկային։ Ռուսական արտադրության այս զրահամեքենան ժառանգել է իր նախաօր խորհրդային պատերազմի հաղթանակակիր T-34-ի լավագույն հատկանիշները։ Մեխանիզմի աշխատանքի պարզությունը և հուսալիությունը, թիկունքում ունենալով բազում մարտական գործողություններ աշխարհի տարբեր թեժկետերում T-72 տանկերը արժանացել են շատերի վստահությանը։ Հայկական տանկային զորքերի գերակշռող մասը կազմող այս զրահամեքենաները պարբերաբար արդիականացվում են աստուն տեխնիկական սպասարկում։ Կատարվում է ամեն ինչ, որ մարտական մեքենան պատրաստ լինի յուրաքանչյուր ակնթարթ կատարել իր առջև դրված մարտական խնդիրը։ Երկաթե սկաների ձայները այստեղ չեն լռում, պարապմունքները տեղում են ամեն օր եւ ամեն ժամ։ Բոլորը քաշ գիտակցում են։ Կրտնաջան աշխատանքը պարապմունքի ընթացքում կբերի հաղթանակի մարտադաշտում։ Անձնակազմից որևէ մեկի թերացումը այս դեպքում թերացումն է բոլորի, քանզի զրահամեքենան գործում է որպես մեկ օրգանիզմ։ Հարկավոր է արագ հուսավարել, վաղ նկատել հակառակորդին և իհարկե դիպուկ խոցել նշանակետը։ Պարապմունքների արդյունքները երկար սպասել չեն տալիս։ Միջազգային մրցույթների ժամանակ բոլորն են վկայում։ Հայկական տանկային ուժերը մարտունակ են պատրաստված և իհարկե մահաբեր հակառակորդի համար։ Վկայությունն այս խոսքերի միջազգային մրցույթների բազում մրցանակներն են և անգամ հաղթանակի համար շնորհված T-90-ը։ Հայաստանի թիմն այստեղ ուժեղագույններից է։ Ես մեծ հարգանքով եմ վերաբերում հայկական թիմին։ Մենք մոնղոլ տանկիստներս պետք է հայերից սովորենք։ Նրանք արժանի տղաներ են և մասնակցում են պատշաճ կերպով։ Չկա ավելի վեհաղթանակ, քան հաղթանակը մարտի դաշտում։ Եվ այս առումով հայ տանկիստներն ու հակատանկային ուժերը կրկին փայլեցին ապրիլյան քարոռիա պատերազմի ընթացքում, ոչնչացնելով հակառակորդի թանկարժեք զրահատեխնիկայի հսկայական թվաքանակ։ Կրվելով ավելի լավ սպառազինված և թվաքանակով գերազանցող հակառակորդի դեմ, մեր T-72-ները կոտրեցին հարձակման ողնաշարը, ստիպելով ադրբեջանական տանկային ասենի խուճապահար փախչել։
Տիկունքում լքելով նորագույն զինտեխնիկայի այրվող մնացորդները։ Ռանկիստ, շատերը փոքր ժամանակ երազել են դառնալ այս երկաթե հսկայի անձնակազմի անդամը։ Այսօր անկախության սերնդի բազմաթիվ երիտասարդներ հասել են իրենց բաղձալի երազանքին։ Ուսումնասիրելով տանկային պատերազմների լավագույն փորձը, նրանք Արցախյան պատերազմի թող ու բողով անցած սպաների հետ միասին կազմում են մեր բանակի երկաթե բռունցքը։ Բռունցք, որ մեկ անգամ չէ, որ ապացուցել է։ Հաղթանակը կերտում է ոչ թե թանկարժեք զրահամեքենան, այլ մարդը, որն այն ղեկավարում է։ Մնացեք խաղաղությամբ։